Angler, Ofsuniki, Marzain, Bostikanutan, Peter, Chigidem inch pashtonuni, ir hetsano chem. Anza, aisorva es Bostikana vora mes nkarahanume mer khagakatsineri demkere. Heto ait Bostikana pete hravirume khagakatsinerin ir mot anzam yev zrutsum nrants het, yev hordorum vorpisi nrak chgnan. Այս հանդիպումների, բացի այդ նաև սպառնալիքներ է փորձում փոխանցել այդ քաղաքացիներին. Հարգելի Վախթանգ, ձեզ զգուշացնում ենք, որ ձեր գործողությունները ապօրինի են, բացի նրանց, որ ապօրինի են, դուք նաև պատասխանատվության կկանչվեք ձեր ապօրինի գործողությունների համար. Հարգելի ոստիկան, որ դուք չներկայացաք, որ ձեր անունը, ազգանունը հայտնեցիք, որ ձեր պաշտոնը, ով հիմա այս պահին նկարահանում է, դուք իրավունք ունեք իհարկե նկարահանեք հանրային տարածքը, բայց մարդկանց դեմքերը նկարահանել, հետո փոխանցել հատուկ ծրագրի համար, որպեսզի նրանց նկատմամբ տեղի ունենան բռնություններ և սպառնալիքներ, դուք է նույնպես այդ ապօրինի գործողություններն եք կատարում. Նորից զգուշացնում եմ ձեզ և ասում, որ չի կարելի և թուլմի տվեք, որպեսզի մենք ձեզ կանչենք պատասխանատվության։ Ինձ համար Պետր գործահանի ժողովուրդը։ Սիրելիներս